Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում։ Նախկինները ռեսուրս են ուղել Արցախին, միջդեռ պետք է Հայաստանին ուղեին, այսինքն ամբողջ ռեսուրսները վատնվել է, երբ պարզել, որ հարցը լուծված է։ Արդյոք նման բան եղել է եւ այս այն ջանքերը, որ գործադրվել են, զուր է։ Նախ ինքը չի ասել ռեսուրսը ուղել, ինքը ասել է, որ հսկայական, թե չգիտեմ, առուտի բաժինը ռեսուրսներին ընդեղ է ուղել, ինչ որ սուտ է բացարձակապես, սուտ է։ Որ ռեսուրսների մասին է խոսում, թող ավելի հստակ ասի։ Լեռնային Ղարաբաղի բյուջեն ձևավորվում էր ինչպես իրենց ներքին հարկերի հավաքումից, այլ միջոցներից, այնպես էլ Հայաստանից տրվող վարկով, որը հստակ տոկոսը չեմ ասել, որը կազմում էր մեր բյուջեի միզեր մասը, փոքր մասը, չնչին մասը։ Այո, ես չեմ բացառում, որ ընդեղ նաև լրացիչ ծախսեր են եղել է սպառազինությունների ձեռբերում եւ այլն եւ այլն, բայց դա չի կարող լինել առույցի բաժինը։ Դա դրանք փաստերով ապացուցված բան են, շատ ակնհայտ է։ Եվ եթե նույնիսկ շատ մեծ ռեսուրս պետք է դնեինք, բայց մեր ազգային խնդիրը լուծելու համար իհարկե պետք է դնեինք, պարտավոր էինք դնել։ Բայց ով էր հենց այնպես, առանց որևէ բանի տալու մեզ։